Sadu. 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 Ein. Gerber, Madame Schagmann, ein Zewa. Ein Technikan, ein Techniker, wo sie sich auch anzusehen. Ev papaganın getiren atsazım. Onur vera. Yegaz hiçbir şart laf gidek metten. Aysinken Siralir Parutyan Madame Şagman ait gerbe. Orgu kamezi yelgu azar vetsi ardari mudarabes. Bak Hede bu kadar unutuyorum. Adını mekbetke gan karnen ki ev mekat nistink bu mada zeng te inçeren mettayi gam siralir parutyan ays metodin damşagman okud nere, ne bas nere. Adını mekbetke verarje vorenk. Մենք ինչով կսպառենք, ինչ կնենք։ Անշուշտ արդեն բոլորը դեղյակ եք ձեր անձերու, ձեր կյանքում արդեն տեսած փաստը արդեն բեջունիմ շատ ասելու, բայց նկատած եմ, որ ավելի օգտակար կլա, եթե աշակերտները իմանան։ Եվ բոլորիս համար այսպես վերահիշեցումը կլինի, թե ինչեր են արդյոք նպաստները մետայի։ Աստեղ գնամ մի քանի պատմվածքներ հիշել սուտաներից, զրույցներից, Բուդդայի կյանքից և ինչպես նաև իր աշակերտների կյանքերից։ Մեկադը, որ շատ հրճակավոր պատմությունն է, որ բադահած է Բուդդայի անձամբ, որ Բուդդան ուներ մի հատ զարմիկ, որոն անունն էր Դևադատտա, որ աս անձը հանդիսացավ, այսպես ինքնալուն ինպես վանական եղավ Բուդդայի ծերամբ, սակայն նպատակը իրեն մի քիչ վատ էր, այսպես գուզեր դիրաբեդել, գուզեր որոշ կարողությանց հասնել, քեր մարդկային և այլն, որպեսի դիրաբեդել, և դեղ եղավ, նույնիսկ գուզեց Բուդդայի դեղը անցնի, թե եվ ինքը ոյ է մեկ ծևի լուսապանության աստիճանների չեր հասած, բարձապես որոշ գետրոնացման, ասենք թե բդուղներ կաղած էր, բարձապես։ Սակայն որպես գերբարապոխիչ, ասպես հադուկ նգարակրակիզեր իր մեջը կարան, այսպես արդահայդվին վսեմ, այդպիսի պաներ չէին բատահած։ Ուրեմն կանի անգան փորձեց եգավ և Բուդդային համոզել փորձեց, որ եգուր թուն հոգնածես, եգուր թուն բաշտոնը դինձի դուր, համայն աշակերտության աճը, Բուդդան դարձավ սավ Սարիպուտան գեցած դեղը, Մահամոգգալլան գեցած դեղը, այս կան անհամար աշակերտներ արահանդ են, որ լուսապանյալ անձեր գեցած դեղերին ես պիտի երթամ, քեզի պիտի ընտրեմ, քեզ պիտի զատեմ, որպեսի քաս ինձ փոխարինես։ Եվ ադատես եմ, որ անձ մջեղա, որ Բուդդան երբեք ասպես արգելեց, որ ոյ մեկ ծևի փոխարինում լինա, այսինքն ինքը իջնի և ուրիշ մեկը իր դեղը նստեր, որպես կերակույն ուսուցիչը սանգայի։ Մինչև այսօր աննախընթաց այսպես երևույթն է Բուդդայականությունը, որովհետև դաման ունենք մենք որպես մեր ղեգը, մեր առաջնորդիչ ղեգը, ուսուցմունքը, այսինքն մեկը չի գա որպես բեդը Բուդդայականության։ Ուրեմն օրմը այս Դևադատտա անունով անձը, չարամիտ,
Ուզես նաև բաժնել քանթել սանգան, այսպես վանականներու միապանությունը քանթել ուզեց, բայց չհաջողեցավ, քանի մի անգամ փորձեց ուրիշ բաներ, ու վերջո քնած, ի վերջո քնած եւ թագավորին, որ շատ մեծ այսպես սդախոսությամբ համոզել լվա, որ իր արքունական թագավորի ամենեմեծ փիղը, որ շատ նշանավոր էր թագավորության մեջ, անունն էր Նալագիրի։ Նալագիրի փիղը իր երկար այս ոսկորներով ուրեմն համոզեց բաղակներ ունալ, որ իրեն թույլերով խմիչք թմրեցուցիչ տան, այն աստիճան, որ այլ գենթանին չուրի դեղ այս պաները, հատկություն պաները խմեց, ի վերջո իրեն համար արդյունավոր են, և սկսավ փիղը զայրիլ զայրույթի մեջ, և բավական էր իրեն նեղություն տվին, և հանկարծ թուրերը բացին։ Հիմա թուրերը բացին թեպի ուր։ Այդ մեծ թուրը բացին, որ գտանի այդ նեղ ճամփան, ուրգե Բուդդան գուգար ամեն օր իր թասը ձեռքին ջաշը հավաքած, որպես երթար նստեր։ Սա շատ լավ իմանալով Բուդդային ուղին ամենօրյա դևադատան ասի գալ, լավ մը գծրակրե, ավելի խոս չեր գնցնենք, և ուրեմն թուրերը ազատ կարձակվին, և նույն մեսալ Նալագիրին թագավորի ամենեզորավոր փիղը հսկա, և զայրացած աչքերը գարմրացած փոցի նման գուքան հարցագողական էր, ով գիշնեն տեբի որու, տեբի Բուդդային։ Այդ միջոցին Բուդդայի օգնականը, Անանդը, որ մյուս զարմիկներ Բուդդայի, փորձեց առջևը գանքնի, լսավ, դերին, թուն քնա, ես կուտեղդ, լսավ, չէ, ոչ, Անանդա, մեկ կողմ եցիր։ Այդ րոպեին Բուդդան մետամ ուկա իր մեի վերջում, և գնայի այս զայրացած, ըզգլխած թիղին, որ մարդ արարած ալ չէ, հսկայական, բադի պես կուկա թիմացը, և իրեն գուղե մետամը ձայրաստիճան, և այդ բորալ գանչելը հանգարց կհանդարդի, մեմ նալաս մուխը, ձուխը, ամեն ինչ հանդարդելուց հետո վերջը կտեսնեմ, որ Նալագիրի փիղը նստեր է Բուդդան գողքին, և Բուդդան ասպես իր փիղի քիթը ասպես կշոյե։ Հիմա լսած էին աշակերտները Բուդդայի, որ մետտան զորավոր է, մետտայի մեդիտացիան շատ զորավոր է, սակայն աչքով շատերը չէին տեսած, մինչև այդ րոպեն, որ անպայմանսին մեր ուսուցիչը քնած, մերավ, անգարելի է, որ այդ ուժով եկած գենթանին հանկարծ գանք առնե, բայց արավ։ Ասի շատ դպավորիչ պատմություն մի եղած է ինձի համար, և ոչ թե միայն ինձի, անհամար անձերու նույնպես, շատ անգամ երբ որ հարց դրվեցավ Բուդդային, որ ինչն է, ի վերջո ավելի լավ չէ մենք ուրիշ մեդիտացիա անենք, ուրիշ այսպես, ինչու պետք է սիրալիր փառություն ունենք, կամ մենք երբ որ գնենք այսօր, հիմա յուրաքանչյուր զգուշանք մենք մեր շահվածքով, մեր մոտեցումով, կյանքի փորձառություններով, և եթե քիչ թե շատ հայ մեծացած ես աշխարհում, գիտես որոշ ձևով պետք է դժվարություններով թիմակրավես, պետք է քիչ մա ավելի անգյուններդ մի քիչ ավելի սուր պետք է ելնան, որպեսզի կյանքի դժվարություններում թիմանաս, դոգաս և հաղթահարես։ Ուրեմն շատերուս համար գտնա լալ, ոչ թե միայն հայերուս անշուշտ, օդար ազգի աշակերտներ առնեն անշուշտ, որոնց նույնը գտա։ Սակայն գտնա լալ, մտածենք, որ մի քիչ շատ ասպես նազիկ մեկ տեխնիկա մնեսա, այդքան էֆեկտիվ, այդքան ասպես աստեցիկ, ասպես բամը չէ,
Metta. Konen norek neru amar. Sezi amar vocham bayman. Kanen kiş de şat porsar tünonik. Deriyagek. Şat hamozumi betçunik. Sagan et sıxal munk mıdayın at hamozumu gam tarkmanutunu te mettan gırna allar miki çaveli papuk lini. Adi veratsneru amar buddan da bazı dasnemek yurahaduk oktagar nabasner mettai siralir parutyan. Եվ գտնվես նրանք Անգուտարա Նիկայայի մեջ իր զրույցներում։ Գսե դու գրնաս մետա անելով, գսկսիս հարմարավետության մեջ քունի անցնիլ, քիշերը բարգիլ։ Դու քնում եք հարմարավետությամբ, հանգստությամբ։ Եթե անց այսպես Metta ne? Manavant kişere kınırı zaraç. Aspes hezasa horengi gına. Azim mek. Yegrot. Tun gartın nas? Nümbes harmara ve dutiyamb. Hankıs tutiyamb. İnço vaçkıt pages atkanov gartın nas? Adomov gartın nas? Dramar şadırı gözem yeti depresiyayov kınanas? Անցկության մտածմունքներու մեջ գորած լինես, քունի երբ որ գանցնի անցը, քիշերը բարձին որ գտնես գլուխը, նույն մեսալ բիդի արտնաս։ Վերջին մտածմունքները շատ կարևոր են աչքերնի սփագելը առաջ։ Երրորդ։ Չար երազներ բիդի չի դեսնես։ Սի երրորդ կարևոր նվաստն է մետայի։ Չորրորդ։ Սիրելի դառնաս այլ մարդկանց համար։ Անցեր գսկսին ուրիշ մարդիկ շուրջդ կամ նույնիսկ ծանոթ կամ անծանոթ իրանց համար հաջելի կթվի քեզ նայելը, կոմոդ լինելը։ Նույնիսկ եթե պանչունիս ասելիք իրանց, կամ իրանց ուղղությամբ չես նայել։ Հինգերորդ նպաստը, դուք սիրելի կլինեք, սիրելի կդառնաք ոչ մարդկային էակների համար, նաև, անոնք, որոնք մարդ առաջ են, սրանց մեջ կան անասուններ, գենտանիներ և նա մանավանդ դևաներ, կարող ես սել ասենք, նույնիսկ ավելաս կամ չավելաս կարևոր չէ, ասենք թե հրեշտակներ, կամ բուդդայականության մեջ սրանց կասենք աստվածներ, երկնային էակներ, դրանք էլ քեզ մոտ շատ հաճույք կստանան, կոմոտ լինելով, որովհետև իրենց մտային դրությամբ ես աշխատում այդ պարագային, որովհետև իրանք էլ սիրալիր պարության մեջ գաբրին, իրենց համար կտեսնեն, օ, դու մեզ նման ես, բայց մարդ արարած զարմանալի, բայց հաջելի, կսկսին ավելիք հաջախել կոմոտ։ Վեցրորդ, դու պաշտպանություն կստանաս այս աստվածներից, պաշտպանությունը սելով նաև կնշանակ է, ալավելյալ գերբերով նպաստվիս, Բաները, որ ասենք գրնալ այդքան հեշտությամբ չէին ընթանար, հանգարց հեշտությամբ կգնա։ Եվ ֆիզիկապես պաշտպանություն կստանաս, թեև շատ անգամ դեղիակ չենք, որ սա պատահեց։ Յոթերորդ նպաստը, գրագը, թույնը և զենքը չեն կարող թպչիլ քեզ, նետը, սուրը, գրագը, թույնը։ Հիմա անցեր եղած եմ, որ ինձ ասած են բանտը, ոչ թե միայն ինձ միայն, ուրիշների էլ, բանտը ջան, այսպես հիմա գասես, որ այսպես մեկ եթե իմ վրա գրագ բանա զենքով արձակի կամ բան, ես դիմացը պետք է գնամ և
մետադամ փորձելու համար թե մետաս ինձ կպաշտպանե, վստահես, գարանտի գուտաս, ասեմ ոչ, ադիկա գլինի աբուշություն անցին գոմե։ Մետան այդ նպատակով չէ, որ բուտան գսես, սակայն երբ որ սիրալիր փարության աղբյուր եղած է անցին սիրտը, միտքը, որ նույնիսկ փոքր նշույլը չի գադելության, թունալ եվս կխոսիս ուրիշ լեզվով, թունալ եվս ստորին տասագարքի էյակ մչես, բարձ մարդ արարած մչես, ալ եվս։ Եվ նույնպես ալ, այն թրությունը, որ դեղի բիդոնանա շնորիվ մետային, գլինի նույնպես կերմարդկային։ Սակայն չենք երտար թիմացնիս գրագին թիմացն է դել կամ և այլ։ Հիմա քիչ հետ կգնամ փորձել, եթե ժամանակ ունիմ, ունենանք ուրիշ պատմություն մնալսել, ուր բացահայտ որ սրանք տեղի ունեցան Բուդդայի աշակերտների հետ։ Ութերորդ նպաստը, դուք ի վիճակի կլինեք արագորեն գետրոնանալու, հեշտությամբ, շուտով գանցնիս մտամշակման աշխարհի ներս, մտային հանդարտություն կա, որ ասենք սամադի, այդ մտային անթոր համախմբումը, որ գիտակցության կակատնագետ մնե, հասկացողության թռները կբացվին, իմաստությունը հոն դեղի ունենա, որտովված մտքի մեջ իմաստություն չի գա, անգարելի է։ Իներորդ, ուկուդը, ձեր թեմքերը կդառնան ավելի հանդարտ և սիրուն։ Չեմ, գլուխները կտեսնեմ գշարժի։ Դասերորդ նպաստ։ Երբ որ ժամանակը կա, եւ պիտի մահանաք այս կյանքում, դուք կմահանաք առանց մտքի խառնաշփոթության։ Հա, ինչ երանելի վիճակ։ Բանը, որ մարդկության 50.999% երբեք կարող չեն ասելու, կամ վայելելու, դժվար դաբար։ Ուտև գյանքերին վարած են ադելությամբ, սիլայի պարոյական սկսմունքները չարաչար կդրդած, կանթած, և մտքի անտարդությունը լիովին ինչ է չեն իմացած, գյանքերն ու երբեք։ Սակայն շնորիվ մետայի սիրալի պարության այդ ասկացումին, աշխատանքին, որ գդանիք, ավասիք միտքը ալիվս չի վերածվիր խառնաշփոթ մեկ անտաստանի, այլ ճիշտ հակառակը, անտար։ 11-րդ օգուտը կամ նպաստը, եթե այժմ այս կյանքի մեջ չկարողացար հասնել լուսաբանության կակատնագետին և մետայով մահացար այդ միտքը հանդարտ վիճակով, անցը կվերածնի Բրահմայի աշխարհներում, որ բարձրագույն աստվածային աշխարհներն են։ Հոսք ուզեմ հիշեցնել, որ մետա սուտտայի մեջ վերջին դողը, հատվածը, մետա, այսին սիրալի պարության զրույցի մեջ, որ Բուդդան նվազ է, մեջը գսե Բուդդան, որ եթե մետան շիտակ անեմ արդ և դրանով ապրի, դրա սկսմունքներով ապրի, այդ անցը անգարելի է, որ վերաթարնա գրգին, մորմը արքանդին մեջ, անգարելի է, վերջ կուտաս այս շրջանագին սամսարայի
Zanil, meznal, zeranal, umahanal. Zanil, meznal, zeranal, hivantanal, umahanal. Zanil, meznal, zeranal, umahanal. Yem nüyüm besel, şurçinleret, silenleret, korsinsanes. Gırgin u gırgin. Sırangı senk, vera gentanatsman, gam vera martiratsman, şırçanaga. Anverç, yev anızkis pnaev. Sıra hamarı vurmak mı damış adamak kaşkarın. Dur çören. Sıran Buddha'nın sadece sangsara. As haverjagan buduydu. Buduydu diye alçat çin emanet. Çarçarankov çarçaranke. Uremen ait ansı vurgunay mettan cişkrik kerbov. Verç kuda. Ad gabaga gıdres magradov. Ku kidak sutyanat imas sutyanpat. Başkadan kovat. Verç kudas, vurbesi alıyız çi çar çar viz. Hone, az çar çaran kına, az dakna bur ne vorun gısı buddan dukka, yev sıranic azadakrıvil ne vor e nibbanan, sırahamar gashkadink menk. İskarnalov dasnamek nabasnerun amar buddan gısı te Մտքի անտորությունը դեղի ունենա մեր մտքերում։ Շնորհիվ սիրալիր Փարությանը, որ կբարձրացնի նաև մեր մտքերու որակը։ Ոստեղ գուզեմ հիշել մեկ երկու բացներ։ Եթե գարդոնեք մեքանը սամավատի տակուհին մասին սամավատի տակուհին հնդկաստանի ժամանակ բուդդայի ժամանակից եղած էր բուդդայի աշակերտուհիներն մեկը եւ այն ադեմ վար Հնդկաստանի մեջ ասենք թե թակավորները գունենային մեկից ավել թակուհիներ եւ գողագիցներ կամ ինչ որ ուզեք ասել հադուղությամբ ուրեմն ունեին իրենց հարեմը որ ուր գիները գաբրեին ուն եւ թակավորը ամեն ասենք թե շաբաթ անգամը կամ ինչ որ է յուրաքանչյուր թակուհի ժամանակ կանցներ Սակայն մի աղախին կամ իրեն թակուհին ունենալ իրեն ընկերագից աղախինները, սպասուհիները, անոնց մի մեկը գար կուջուտ տարա անունով, որ գերտար թակուհին չէր գնալ ամենադեր բուդդային երթար զրույցները մտի գներ, սակայն կուջուտ տարան գերտար, և գերտար լավը մտի գներ շուտով գուկար կեսորը ետքը կամ գիշերը, Եվ բոլոր գանանց կբատմեր Բուդդայի ուսուցմունքը, գսեր ինչ որ լսած է։ Ամենայն խանդավառությամբ։ Եվ այսօր Բուդդայի բուդդիզմի մեջ այսպես լման այդ մարրակիդայան կսեմ, ինչ կսեմ անոր, քրագանության մեջ կամ ավելի ճիշտ literature, քրագանության մեջ, Զրույցներով հավաքածուի մեջ, ադեւ ուզածս ասես, մեկ քիրք մը գա, մեկ հադոր մը գա, որում ասենք իտիվուտ տակա, ուդանա եւ իտիվուտ տակա, երկու տարբեր հադորներ են։ Մենք այսօր գբարդինք սա կուջուտ տարային, որովհետև թե ոչ կգործվեին սրանք, որովհետև քրի չէին առնեն այն արդեն։ Ուրեմն կուջուտ տարան գուկար եւ մանավան թակուհին, իրեն դիրուհին, Սամավատի անունով, անոր գբատմեր։ Եվ անալ անգալ ներշնչված էր, որ մեծապես, այսպես բուդդայի մետայի սիրալիր Փարության մտամշակմամբ կաշխատել։ Ինքը ինչպես նաև մյուս բազմաթիվ թվով կանայք։ Սակայն, Մագանդիա անունով ուրիշ թակուհին մգար, որ ժամանակին իրեն ծնողները օր մօրանց շատ ալ քեղեցիկ աղջիկ մի եղած էր ասի շատ շապեն ավելի գսեն քեղեցկուի էր ուրեմն
իրեն մայր ու հայրը օր մը գտեսնեն Բուդդան գկալի առանցինը։ Եվ այնքան գդպավորվին Բուդդայով, իրենց դքիդությամբը գտարնան ուքան գվազեն Բուդդայի առջև ձունգի ուքան գսեն, «Գուզենք մեր աղջիկը ցեզ դար, որպես գին, որպես հարսդ քո, եղիր մեր փեսան»։ Իրենց դքիդությամբը այսպես գսեն, քանի իրենք էլ անկան դպավորված են, իրենց ամենամեծ հարստությունը նկատեն այս իրենց աղջիկը։ Ուրեմն Բուդդան Բուդդալալով գսե, «Երկնային աստվածներու մեջ գեղեցկություններ տեսած եմ, որ ձեր աղջիկը ոչինչ է իր գեղեցկությամբ, և դրանք էլ ինձ չեն համոզած իրենց գեղեցկությամբ աստվածային»։ Հա, բա ուր մնաց մարդ առնածի մը գեղեցկությունը։ Եվ անդեղը դամագ ու դա իրանց ձնողքին, և դեղին վրա լուսաբանության առաջին աստիճանին կհասնի։ Եվ մի քիչ էլ ևս կխոսի Բուդդան, և ավասի կթարնան անվերադարձ երրորդ աստիճանի կհասնին մայր ու հայրը, սակայն աղջիկը, որ անունն էր Մագանդիա, մեծապես ոխ կբահե Բուդդայի դեմ, որովհետև Բուդդան իրեն մերժեց։ Ինչպես կռնալ հայրս մայրս քեզի տան, որ ոյ եմ մեկի չեն տված ինձ, բայց քեզ Բուդդան առանց հարցնելուց և ինձ տուն կմերժես, շատ չանցնիր, ուրեմն հայրը մայրը կառնեն և իրեն թագավորին առջև գերտան, և թագավորը կհավնի իրեն և կառնե իրեն որպես թագուհին։ Հիմա այս Մագանդիան հազիվ կլսե, որ Սամավատի թագուհին Բուդդայի աշակերտուհիներ են մեկն է, կսկսի ասոր թեմ թագարդ լարել։ Եվ շատ մփաներ կփորձեն էլ, սուդեր կդարածե, և օր մնալ գարձեմ օծ կարծագե, իմանալով, որ թագավորը պիտի գնա Սամավատին սենյակը այդ գիշեր, հետ ժամանակ անցնելու, օծ մը, որուն թույնը հանած կլա, ազատ կարծագեն սենյակում, և թագավորը հազիվ գիմանա, և իրեն լուր գասի, որ «Օ, Սամավատին նրաձե ասիգա, ոչ թե Մագանդիան»։ Սուտ կդարածեն, և այդ զայրութի մեջ թագավորը գելլ է նետը աղեղը գանը, և գարցագե նետը Սամավատի թագուհին վրա։ Այդ րոպեին Սամավատի թագուհին միմիայն սիրալիր փառությամբ կվխտա թագավորին, կբադե իրեն մետտայով, և նետը իրան չի խփեր։ Այնուհետև թագավոր լինելու համար պետք է շատ լավ նետարձակ լինես, գրվող զինվոր պետք է լինես։ Անկարելի է, որ թագավորը այսպես սխալմապ զուր նետեր, բայց իրեն չի գպներ նետը, և գամաց գամաց արքան թագավորը գարտնա իր ռազին, և ներողություն կխնդրե իր գնոջ մեջ թագուհին։ Մամուդյունը շատ է, և վերջը սրա մասին որ մգրնանք ավելի ալ խոսիլ, շատ հետաքրական բամությունը, և Մագանդիան վերջը ինչ կնե այդ մյուս նենքամիտ թագուհին, մյուս գանայց գիներուն ոխերի մությամբ։ Սակայն ուրիշ մեկ հատ էլ բամություն մգա, որ ինձ շատ դպավորած է, գուզեմ ձեզ հետ բաժնեք ձիլ, որ Ուտտարայի և Սիրիմայի մասին է։ Ուտտարան անալ նույնպես եղած էր աղջիկ մներ, հարուստ մեկ վաճառականի Հնդկաստանի մեջ, և որուն հայրն ու մայրը և ինքը նույնպես Ուտտարան աշակերտուհին էր Բուդդայի։ Ուրեմն ամեն օր հաջույք կստանար, երբ որ վանականները կային իրենց տրան առջև, և ինքը շատ մեծ հաջույք կստանար, երբ որ իրենց ճաշ տար մատակարար էր, իրենց թասերում մեջ ճաշ կտար, իրա մեջ հոգիի մեջ այնքան մեծ կողնակություն կար, ամեն ադեն, որ մանք մեկ վարդապետ մտեսներ Բուդդայական։ Սակայն ուրիշ մեկ ալ ավելի հարուստ մեկը կմոտենա իր հորը, գսե, «Աղջիկը կուզեմ իմ զավգիս համար հարս»։
հիմա աղջիկը գրեսե կսե ասոնք բուդդային չեն հարկեր իրա աշակերտները չեն իրենք կերտան ուրիշ այսպես գուրքեր կբաշտեն եւ այլն եւ այլն ասոնք ես չես կարող ես չեմ ուզում սրա զավակը չեմ ուզում սրա այս ընտանիքի մեջ տանիս ինձ եւ հայրը գմերժե քանի մի անգամ բայց գստի բեն ի վերջո հայրը գզի չի եւ գփոխան ուտարան գերտա որպես հարս իրենց տունը այս անցերում Այդ ժամանակին էլ վանականները պիտի մտնեին վանք, այսպես ծմերվա այդ մոնսունի ժամանակ էր, որ սաստիկ անցրել ու կանդկաստան, որ երամսյա շրջանն է, որ վանականները վանքից դուրս չեն գա։ Ընդհանրապես ժողովուրդը գերտա տեվի վանք, իրենց ջաշերը հոնգ դանին եւ ջաշ մատակարարներն յետքը դամմայ զրույց կդրվի իրենց։ Սակայն որովհետեւ իր ընտանիքը ամուսինը չէին հետևիր բուդդայի, չէին հարկեր, ինքը զրգված էր, դուրս եկալ է։ Հատուկ պատվիրակ մը գրգեր ձնողքին երկու կես ամիսի հետքը, կսե դուք ինչ արեցիք ինձ, դվիք այս վայրենի ընտանիքի մեջ, որոնք երբեք դամմա չունին։ Ես իմ ուսուցիչես զրգված եմ լսի երկու կես ամիս և գբաղադի իր հորը օգնության։ Հայրնալ հարուստ լինելով 15,000 ոսկի դրամ գուղարգեն իրեն մեկ հատուկ խրադովմա։ Կսե աղջիկս մեկ հատ նշանավոր քորտիզան մը գա։ Քորտիզանը այնադեն սպես ինչպես կսենք հայրենով դժվար է դուր հայրենը ասելը, բայց մարմնավաճառ։ Այո, ի վերջո, այսին հիմագվա բաներով գնացել բորնիկ գյանք մաբարող, սակայն ի վերջո գսեն հայրը գսե, որ քնա աղջիկը գսե, երկու շաբթվա համար, քանի երկու կես ամիս անցել է գսե, երկու շաբաթ եւս մնաց, երկու շաբթվա համար քնա գսե, շատ սուղ է գսա աս աղջիկին, ամեն մեկ քիշերվա վարձկը, որտեղ ամբողջ թակավորության մեջ աս գնգան խենթ կլայն, քանի շատ քեղեցիկ էր եւ այլն եւ այլն։ Շատ ավոր քաղապար գսե, գերտը աս գնգան գսե, երկու շաբթվա համար գնաս գսե, քալ եւ իմ ամուսինիս հոգ տանիս եւ ընես այնինչ, որ ես չեմ գնարնել, չեմ ուզերնել, գնաս իրեն գինը ալլալ երկու շաբթվա համար։ Ուրեմն աղջիկը դեսնե դրամը 15,000 ոսկի, գսե օհո, անշուշտ կսե։ Եվ մարդ ու գուկակ դունը գտեսնե ասքեղեց սկուհին դան մեջ, շատ լավ կսե, ամացայն եմ կսե երկու շապատ։ Հիմա մեկ շապատը գանցնի երկրորդ շապտվան մեջ, մարդը գնայի, միջ այդ գնոչ այս անգամ, որևէ այդ երկու շապտվան ընթացքին, որքան ադեմ, որ այս բետքը մատագարարվեցավ իր ամուսնի, ինքը հիմա ալևս ազատ եղավ, որպեսի հոգ դանի վանականներուն, այսինքն ջաշ սարկե, դանի վանքը եւ այլն եւ այլն։ Ուրեմն օրը մարդը ամուսինը գտեսնե գնոջը խոանուց կմտնե գտեսնե, որ գինը գվազվզի աստեղը եւ հրջվակն ու ուրախությունը ջաշ կպատրաստի քիշերը ամբողջ, որպեսի հաջորդ արդու դանի վանք, որպեսի բուդդային մատակարարը եւ զրույց լսե բուդդային դամմա լսե։ Մարդը ասան կլուղը գշարձի, աս գինը գսե, իրոք գսե, խենտ է գսե, կացեր է գսե, այդ ճաղատ մարդուն, կբաշտի որ գսե, ինչ պետ կգա, ծկեր է ինձի գսե, ուրիշ գնգամը ծերքերում մեջ, սին նորմալ չի գսե, բայց գնայ ասան գժպդի։ Հիմա սիրիման այդ մարդնա վաճարը անցը գնայի սկսած է միջատ մտածել, թե ինքն է այս դան դիգինը, որ դեպի վերջո դան ամուսնի հետ գվայել է, գբարգի եւ այլն եւ այլն, գնայի գսե, ժպիտ մը գտեսնե ամուսնի եւ իրեն միջև խոհանոցում, այդ տեղը զայրութով գլեցվի, շուրջը գնայի ինչ կա եւ այդ բարակային խոհարարները խոհանոցում յուղ գերացնեն, ջաշ են սարքում, փիլավ եւ այլն, շուտով գերտա շերեպը կպրնե, երացած այդ յուղը գառնե, գտապե ուտարայի թեմքին գլխում վրա, այսպես մեծ, այդ ռոբեին ուտարան
ամենայն ուրախությամբ լեցված Սիրիմային գնայի գսե, ա մտքի մեջ գսե, ա Սիրիման իրոք գսե, հրաշակորձ է գսե, որտև ինձ եկավ, ինձ իրա բաջարով ես այսօր կարող եմ մատակարարել, հոգ տանել իմ ուսուցչիս, հո ես հիմա իրա բաջարով ինչ շնորհալի անձ է գսե, որ ես կարող եմ երթալ եւ դամալս եմ, եւ այս մետայի աչքերով գնայի Սիրիմային. Հիմա այդ ռոբեին, երբ որ յուղը գուկած մեծ շերեպով կլխեմ վար գիշնե, գլինի որպես չուր, չուր, զով, եվ ինք երբեք չաս տվեր սրանով։ Հիմա Սիրիման գտեսնեք, պա պամչի պատայացավ, գգնա նորից որպես մի շերեպ մի եվս վերցնա, այդ ռոբեին խոհարարները, ախիները, սպասավորները գուկան գարցագին, եվ սրան գսկսին ձեզել։ Ինքը շուտով ուտարան գրգին ու կա, գուզե պաշտպանել եւ այլն։ Այդ ռոբեին գարտնա Սիրիման, որ ասի, ես ինչ էի։ Ես ինչ էի, աս դունը գսա, աս գնգան դունն է։ Ես եկած եմ որպես քորձավոր։ Իմ պաշտոնս է գսա, ասի, եկած եմ անելու։ Բայց ես եւ ասպիսի ահրելի բան էի ասոր, եւ ինձ ընդհակառակը պաշտպանեց։ Շուտով գսա ներողություն խնդրեմ քեզ մե։ Ները, ները ինձ կսե, խնդրեմ եմ, օտարաջան, ները, ները ինձ կսե, նախ կսե պետք է ներողություն խնդրես, ոչ թե ինձ մեկս է, եթե իմ հայրս քեզ ներեց կսե, ես ալ քեզ գներեմ, շատ լավ կսե, երթան կոհորը դունը կսե, որն անուններ գարձեմ Փուննա, վաջրագանը կսե, ոչ կսե, այդ հայրը կսե ինձ աշխարհ բերավ կսե, այդ հոր մասին չեմ խոսելի կսե, խոսիմ իմ մյուս հայրիս մասին, հորս մասին, որ գսե իմ աչքերը սպացավ դամմային, դրա մասին եմ խոսում գսե, դրանից պետք է ներողություն խնդրես, շատ լավ գսե Սիրիման, ուր է այդ հայրդ քո, մի մտահոգվիր գսե, վաղը արդեն պիտի գա մեր դունը գսե, այցելության, ճաշի, նոր վերջացած էր այդ մանսունի այդ երամսիա շրջանը, ուրեմն աչոտ առավոտ կլա եւ Սիրիման ջաշ ուտելուց հետո Բուդդայի առջև գուկա գերգրբակե գսե ներեցեք ինձ գսե խնդրում եմ գսե դեր իմ ներեցեք մեծ ուսուցիչ Բուդդան գարցնե ինչու համար աղջիկես գսե որովհետեւ ես այս բաները արեցի գսե ուտարային Ուտան ուտարային գտարնա, գսե ճիշտ է աս խոսքը եւ ուտարան ալ գվավերացնե, ուտան ալ գտարնա, գսե շատ լավ արիր, գսե սադ ու սադ ու գսե ուտարա, եւ գտարնա աս մի քանի խոսք գսե իրեն լսողների, մանավան Սիրիմային, գսե հաղթահարել զայրույթը հանդարդությամբ, նվաճեցեք չարը փարությամբ, հաղթեցեք գծին նվերով, իսկ սդախոսին ճշմարտությամբ։ Հիմա ես այս ուզեմ փոխանցել ձեզ, որտև իրոք քաչին ճամփան մետան է, ոև մեկ լագոտ, ոև մեկ ավազակ, ոև մեկ դքետ, դխմար, անց, գրնա ապտագել, գրնա կարմ արնել նետել, կաչություն չուզերադի։ Սակայն ընել այն ինչ, որ ուտարան արավ գամ, բուդդան արավ գամ, սամավա տիտակուհին արավ, սա կաչություն կբահանջ է։ Սկսելով մենք մեզ մեզ, որտև մեր մեջը մենք արդեն շատ թույն ունինք, թույներու դեսակներ կան, փոքր դարիքից, աստեղից, անգերից, այսպես գովիդ ենք մենք մեր նկատմամբ, բատկերմը ունինք աշխարհքի, որ ցուցադրենք, սակայն երբ որ մեզ գուքա հերթը, մենք մեզ չենք դար մետա, ընդեղից կսկսի մետան, դա եմ ասում, եւ սրանով կսկսինք փոխվել, ներողամտությամբ նախ մենք մեզ, որտեղ որքան ադեմ որ մենք մեզ չենք ներած, թշնամիները շատ են, ինչու, որտև թշնամական աչքով ենք նայում, նախ մենք մեզ, եթե թշնամական աչքեր ունենք, այլևս որու էլ որ նայենք, թշնամի տեսնենք,
Bakus çiga. Ուրեմն քանի որ ժամանակ ունինք մեր ծերտն զինենք մենք մեզի մետ տայով զենք է վերջո ինչպես որ տեսակ զորավոր զենք է Ադեւի վերջո եթե իրոք զենք մունիս տանակ մունիս միշտ մեգա որ քեզանից ալավելի ուժեղ զենք ունի Ալավելի մեծ տանագ ունի։ Եթե խոսքդ լեզու թունավոր է, ցավ ցնող տեսակ է, մի վախնար, քեզանից ալավելի զորավոր, թունավոր լեզու ունեցողները շատ են շուրջերնիս։ Բայց ամեն մարդ չունի մետայով սիրալիր պարության բադած լեզու կամ հայացք։ Սա մարդիկ գվերիբին, գշվարին դիմացը չեն իմանում։ Եվ որ գծին թուն նվերով գահաղթահարես, կամ այնցը, որ զայրույթով գմոդենա քեզի և ժպիդով այսպես հանդարդությամբ կթիմավորես, գշպոթի մարդը։ Որդև իրա համացայն չէ իրա դրամապանության, որ այսպիսի պան դեղի ունենա։ Հոսևս Եվ ճիշտ ասում ասոն համար արգսե բուդդան որ ամեն մարդու համար չէ սակայն ամեն մարդ կնա օգտվիր մետայով մանավանդ անոնք որոնք արթուն են մանավանդ անոնք որոնք ուզեն ցերպազատվիլ չարչարանք է շատ խոսեցա բայց կուզեի փոխանցել գծածից չափ մետայի մասին թե ոե մեկցեվո փավարար չէ ադանեսեմ բաճաճ գերբով ներգացնել լիովին, բայց փորձեցինք։ Խնդրում եմ հարցեր, գարզիկներ։ Հրամեցեք։ Չեմ դեսնում, եթե։ Ճիշտն ասած, այս գեղեցիկ պատմություններից հետո մի տեսակ օրինակ ես ուզում ուղակի լռել ու վայելել այդ մի տեսակ այդ լիցքը, գիտեք, կարծես թե պարզ բաներ եք ասում, բայց այդքան մեջը մետակա, որ ուղղակի լցվում ես ու պրոստը ինձ ուզում ես վայելես այդ պահը, շնորհակալություն շատ։ Խնդրեմ, շատ գեղեցիկ կերպով արդեն նկարագրեցիր, բրավո, այդ է, գիտես մենք գյանքում սորված ենք, որ Թյուրին պետք է լինի մեկ աշխատանք կամ շտապ պետք է անենք, արագ պետք է անենք, գրջադենք եւ այլն եւ այլն։ Սակայն այնինչ բանը, որ ասենք թե հեշտ է գնում, սկիզբից ոչ անպայման մեզ պիտի դա ասենք թե արժևորիչ կամ օգտակար նպաստավոր մեկ թրությունը յետքը։ Այո, սկիզբը գնալ մի քիչ դարունակ թվի մեզ համար մետալինել։ Ինչ է, ուրեմն մեկը եթե ինձ ապտագե մյուս կողմ մյուս երեսնանում պիտամ, ոչ, այդ տեղը մենք կդարբերին կսենք, թե Քրիստոն է ութեն են, որով հետև թուն կեզի ինգզինքը այսպես թիմացը բիչի տնես ճշնամի իմը, որ ուղագի կեզ գուզե վնասել, այդ ալսեմ, անցերը սածեն, որ ուսիչներու դարիներու ընթացքին, որ բանդե այսպես Եթե մեկը կա ինձի հարվածի, օրինակ Հնդկաստանի մեջ եղավ եւ բադահի, ոե մեկ երկրի մեջ, որ գուզեն, ասենք թե գիմը որ գկալե, առանցին կամ երկու գանայք, գնալալ մեկը անցեր կան եւ ուզեն բռնապարել կամ քողնալ։ Դրա համար պետք է կովդ լինի մեկ հատ հովանոց կամ դախտակ, որովհետեւ արնես մետայով խփես սրան։ Մետայով Ինչու, որովհետև ինքնապաշտպանությունը անհրաժեշտ է։ Երբեք Բուդդան չի կաչալերես, որ քնա գեցիր անդեղը եւ մետտա միանդուր։ Ոչ։ Այս բարականները, որ ցեզի ասեցի, ասենք թե ատրոբեն ատպես մբադայեցա, որ անցը արիտը չունի ուրիշ ծևով մբաշտպանելու եւ իրա մեջ այնքան ողջ է մետտան սիրալիր փառությունը, որ գթափի իր սրդից ասես գժայթքի թեպի դուրս։ Ուրիշ ծև չի գա, իրա ժպիտը սա է, դրա համար ցես գա կաչալրեմ, որ միշտ ժպտիկ,
այն աստիճան գասի որ հազիվ ժպտիս արդեն մետան գոհոսի կեզմ է եւ դժվար է մեկը որ կա մեզ ուզե վնասել կամ հարվածել մենք երբ որ գնանք իրան սիրալի ժպիտով սիրալի պարությամբ բայց անցել կամ որ այնքան մտկերնին շփոթած է խառնաշփոթ միջակայքի մեջ են մտային որ չեն կարողանում ճանաչել մետան դարբեր երեսներ ունի Ես անցերու աշակերտներու հլա ուրորոշ անցերու մետայով փարգացած եմ իրենց վրա ժամանակին կամ հարմար եթե արիտ են ծայվի որբեսի թիմացինիս ցնցեմ քիչմա խոսկովմա որ գնալը գծու հլա բայց հարգե որ ցնցվի անցը որդե մեկը չէ հրամցուցած իրեն այդպիսի ուղությումմա այդպիսի տաս ընթացքն չէ դրված իրեն Բայց պետք է զգուշ դինենք դե որտեղից ենք գալիս միշտ մեր նպատակը ինչ է Եվ անցը օրը չէ օրը գիմանա թե իրոք այս անցը այս սիճը այսպես է սա իմ նպաստի համար հա հիմա հասկացա Այդալ ուզեցի ասել որովհետև զգուշ պետք է լինենք որ գուրորեն ասպես չհանցնվինք մեր բարականերում, ասպես պասիվիստ պան չէ, խաղաղական այդպես գույր, ոչ, բադասխանադու գեցվածք է, արդուն գեցվածք է, մետան ինչպես կսենք խրպո գեցվածք մը չէ, գամ միամիդ ասպես, որ կսեն ասպես, ոչ, արդուն պետք է լինես, բադասխանադու, սակայն իմանաս, թե Ու գեցվածքը տվսեմ գեցվածք է, իրաբաշտ գեցվածք է։ Եվ հանդերձ այն իրողության, որ թիմացին էդ կեզ գուզե վնաս հասցնել, իրեն ուղես մետան, դաս իրեն մետան, եվ նայիս ինչպես կարծես քո զավակը լինի, բայց անշուշտ ու կեզ պաշտպանած ես։ Ուսամ դա օգնեց։ Ավելի է ստագացնելու համար մետ։ Բանտե, ես ուզում եմ ուղագի Սիլան հիշել ձեր ասածի նրացնելով, ինձ թվում է անձը, որ մետայով աշխատում է և ապրելաձև է դարձնում մետան, հաջող ուղագի է, որովհետև հիմքը Սիլան է, ինչպես որ շատ անգամ խոսել եք, և արդեն այդ պաշտպանիչ վահանն է կարծես, որ օգնում է անձին, որպեսի չհայտնվի այդ տեսակ վտանգավոր իրավիճակներում, որ նշեցիք կրանքը, զենքը կամ թույնը։ Դա արդեն ինքնին ասում է այդ պաշտպանիչ շերտն է, որ մետայի հետ համահունչ է, ուղղակի ուզում էի դա նշել։ Լավ որ նշեցիք, որովհետև իրոք մեծ թեր կխաղացա։ Որդև ի վերջո եվ որ մետա որբես մտամշակման աշխատանք է, այդ բավանա որ գսենք կամ սամադի որ գսենք, գուկա շնորիվ սիլայի պարոյականը պետք է ընդեղ լինի, պարոյական աշխատանքը սրա համար է, որ ամեն մեր նիստին ռիտրիթի միշտ կսկսինք նամոտասայով, այսպես գողջունենք, և երեք աբաստանները գարնենք, բուդդա դամմա սանգը, և գարնենք հինք, արնվազն հինք պարոյական սկսպունքները, և դրա համար անցել անգամ էլ ասեցի և միշտ կասեմ, որ անրաժեշտ է, եթե ուղագի ուզում եք օգտվիլ մետայից, որ ամեն առավոտ վերցնեք հինք, ընդունիք, հրճագեք, թուք ձեզ համար, ձեր մտքի հանգիստի համար և պարկավաճման համար մտային աշխատանքի մեջ, այս հինգ պարոյական սկզբունքները չվնասելու, չհարվածելու, մանավան չսպանելու, ոե մեկ էակ, գիտակցապար, չկողնալու, չվերցնելու, այն ինչ որ ձեզ չէ դրված ազատորեն, երրորդ ոե մեկ ծևի սերային
խապեպայական կամ արարքներով սպաղիլ, չորորդ ոյ է մեկ ձևով սդախոսություն չանել, իսկ հինքերորդը թմրեցուցի չվերցնել, ալկոհոլը լա կամ ուրիշ, ոյ է մեկ պան, որ միտքը գվրի բեցն է, գտուլցն է, գշպոտեցն է, որդև առաժեշտը, որ միտքը լինի շատ սուր, շատ սուր, աձելիի նման, նոր, և չենք կրնար ասպես թողնել, որ միտքը ասպես վնաս կաշ է, որդև վնասի չկլինի, և իմ աստություն անգարելի է մեջ տեղ կա վրիված մտքի մեջից, և ուրեմն այո, սիլան առաժեշտ է, իսկ մեկը, որ ասենք ինձիքա ասե, բանդը ես չեմ հարաճանում իմ աշխատանքի մեջ, մտամշակման, ինչու, ամենե առաջ իմ հարցը սկլինի, դու արդյոք կգդրես, չես հետևիր, պարոյական սկսմունքներու, անգերծ, եթե լինեն, ինձ կասեն այո, սուտ խոսեցա, կամ ասինչ արեցի, կամ ասինչ ալկոհոլ պանը խմեցի, կամ վնասեցի եւ այլն, անգարելի է, որ մեկը հարաճտի մեր, այդ եմ ասում, և այս 11 նպաստները այդալ նշենք, որ գրգին սիլայի անհրաժեշտություն ունի, և ադուր համար է, որ ձեզի համար ալ հայերենով արեցի այս 5 սկսմունքները սիլայի, եթե գարզեն բոլորդ ունիք, արդեն իսկ եթե չունիք, ձեզի կարող ենք PDF ֆայլը ուղարկել, Հայաստան թողնելուց առաջ արդեն դված էինք բավական։ Այո, շնորհակալ եմ այդ մեջբերումին։ Ուրիշ հարցեր։ Բանդը ես հարց ունեմ չսպանելու վերաբերյալ։ Տեսանք ընկա, երբ որ դու միս ես ուտում, դու անձամբ այդ էակին չես սպանում, բայց նպաստում ես, որ սպանում են։ Արդյոք ենթադրում ա այդ պատվիրանը, որ դու նաև չպետք է միս ուտես։ Հիշում ես Դևադատան, քիչ առաջ որ ասեցի, Բուդդայի զարմիկը, որ մի եկավ որոշ դասնյակ ասպես գետերով, ասավ բիկուները ալևս պետք է լինեն փուսագեր, բիկուն վանական, այսինքն պետք է լինի նաև անցմը, որ գաբրի թուրսը, փողոցը, ձարի ներքև, բիկուն, որպեսի բիկու լինի, վանական լինի, պետք է այս բաներան է։ Բուդդան ասավ, որ գիտես, ասած խոսքերը ասավ, հարմար են, սակայն միմիայն գարդոնեմ, եթե անձը փափակի այդ ձևով ապրիլ, սակայն ոչ թե որպես սահմանում, ոչ թե որպես սկսպունք, որ սրանով եմ, որ մի միայն վանական գրինես։ Հիմա դարիներ ետ թարեր երկավերի, ճիշտ, Չինաստան եվ որ երտանք, եվ որ բուդդայականությունը հոն ասա, սկսան որոշ փիլիսոփայություններ աստեցություն կործել, ուր սկսան ասել, եվ քանի բուդդայականությունը Չինաստանի մեջ չգար, Հնդկաստանից գնաց, և չինացները ինքնին շատ բան էին, բահբանողական իրենք իրենց փիլիսոփայության, պատմության, բոլորին կտեսնեմ որպես փարփարոս, բոլորին, այն ինչ որ Չինաստանից չէ, փարփարոս կտեսնեն, սակայն տեսան, որ արժեք մգա բուդդայականության մեջ, բայց ինչ որ ներմուծվեր, գանցներ չինական ֆիլտրներից, այսպես կփո իր իրենց հատկությունները պետք է վերցնել, և նույնպես որոշ իրենց հատկությունները ավելացրեցին, ներառյալ փուսական կամ փուսագեր լինելը։ Հիմա ուրեմն սա ինչ կնշանակե բուդդայականության մեջ, որպես բուդդայական վանական բոլորովին մենք այսպես աշխարհի կյանքով ապրող անձերու ցերկերու մեջ ենք մեր սնունդի համար, սակայն երբ որ մեկում թուրը երտա էր արջև գենաս, և չենք կնա թուրը խպել, սենք հա, մենք եկանք, ուր է հաց ունեք, հաց պիլավս, հացս ուր է, պես ման չկա,
Տուրին արջև կգնանք։ Եվ անձը, որ տրավ շերեպով իր ճաշը, ասպես իր ապսեիտ մեջից կամ ինչ որ է աբուրը տրավ, գրնալ ալ մեջը ծուպ լիներ, մարդը գրնալ ալ ծգնորսեր, գրնալ ալ մեջը մարդը հավի միս տներ, գրնալ ալ ինչ կինամ ինչ տներ, գամ միան պույս տներ։ Ես որպես վանագան, որ կանադեմ, որ թունավոր պամը չէ, անրաժեշտ է, որ ես սա վերցնեմ, որովհետև այդ դեղույն վրա գնձայ է, կախում ունի վանականին, ասենք, հասկացողությանը կամ լուսապանությանը մագարտագեն, անհամար երախտիկ այս անցին, որ գնվիրե այս ճաշը, կպաժնեցի իր ճաշը վանականին հետ։ Այդ ձևով Բուդդան անրաժեշտ տեսավ, որ այդ սկսպունքը, որ չուդենք միս, ոյը մեկ ձևով, ադիկա շատ զայրաղական գեցվածքն է, որովհետև պիտի զրկեր շատերուն ստանալու այդ երախտիկը, որ գնային ստանալ, եթե այդ օրենքը չլիներ։ Հիմա դարիներու ընթացքի մանավանդ արևմտյան աշխարհի մեջ վերջին, ասենք թե 60-ական թվականներուց սկսյալ, քիչ մի շատ քորոզ եղան մարդիկ, ասին որ չէ, որովհետև հինդուիզմը եւ այլն այնադեմ բավականին փուսագեր եղավ, բայց հինդուիզմի ետաս այսօր հիմքերը նայես, բավականին ահրելի բաներ կտեսնես, օրինակ Նեպալ քաղաքը, որ հինդու քաղաք է, մինչև վերջին այսպես 70 տարի առաջ կամ 50 տարի առաջ կարծեմ, թակավորը, Նեպալի մեջ թակավոր գար, հիմա փոխած են, քաղաքական բայկար եղավ, ինչ որ է, թակավորը պիտի մորթեր հինդու լինելով, 108-ը ես, ինչ է իրենց դոնն է, հինդու են սրանք, սակայն արևմուտքի մեջ, երբ որ գուկային ասպատկերները, գուրուները եւ այլն, իրենք իրենց փիլիսոփայությունը գուզեին ասպես որոշ մեկ դարբերակով ներկայացնել, եւ այսպես սկսան շատերը տեսնել նույնիսկ բուդդայականությունը, մինչեւ որ օրը մեկը դալայ լամային դարձավ, սա որ դունիշը սա այսպես դուք վեգետարիան եք, չէ՞, դուք դալայ լաման ասպես ամոթով, ասպես ներողամդության ապոլոգետիկ ձևով մը ասկուտուցին, որ չէ, այսինքն ասմարդիկը տիբետյան աշխարհի եկած են, տիբետի մեջ փույս չաջիր, փույս չելեր, եթե ել է մեկ խոտ մը գդրես, 10 տարի բիդարն է, մինչև այդ խոտը ետել է, խաս, հազար, մազար, չի գա, վարունք, չի գա, լոլիկ, չի գա, մարդը պիտի գովը գտե, իր մեծ ես ունին, կամ այդպիսի բաներով պիտի օրմնա ասպես ջոկ մնագա, որ իրողություն է սա, դալայ լամային կգանչեն ընթրիքի, մարդը իր մարմինը վարժված է միսի, ադոնգով մեծած է մարմինը, եթե չդաս աս մարդուն, մարդը կանհան կստանա, հիվանդ կլգ մերնի, ուրեմն ընտրիկի կգանչեն, եւ հուսական ճաշ մնա, վեգետարիան ճաշ մը գուտե, մարդը շատ լավ գուտե, արի արքան կցկեն գերտան իրեն հոթելը վերջանան, մարդիկ գերտան room service կգանչեն, room service-ը իմացար սենյակի ասպանը, որ խոհանոցը կգանչեն, որ մեզի մարտվարի ճաշ մը բերեք, հիմա մարտվարի ճաշը սելով դալայ լաման կգանչե եւ գսեն բան steak, այսինքն գովումիս, վերջը հարց կուտամ, որ ինչու համար գովումիս, գսե, որովհետև գամ ադիգա բիդլար, գամ շրիմպին ինչ գսեն այրոն, ոստան, շրիմպ, մանրած ովա խեցգետին, մանրած ովա խեցգետին, խեցգետին գարձին, բայց բան է, կրաբ է, բայց ինչ որ է, գնամ ադարմով, ուրեմն ինչու, որովհետև այն մեկ շրիմպը փոքր է, անգարելի է մեկ երկու ադով կշտանաս, Սովիդյուդ ես 6-7-ը, ատ 6-7-ը ադը գնշանակ է ինչ, 6-7-ը էյակներ, միջ այդ գովը մեկ էյակ է, սո ադոր համար դարայլ աման գսե մեկ միսի գտոր, հիմա կալով այսպես լուրջ օրենքի դենք, ասի իրական բադահած է ադալսեմ, շատերը գամ, որ այսօր մանավանդ մուտքի աստված, Հայաստանի մեջ մանավանդ, որոնցալ հանդիպած եմ, որ գսեն, եթե դու ուրեմն վանական ես, վեջ չէ միս ուտես,
անցեր արգջանշտում գյանքիս մեջը ընկերներ եւ այլն ու այդպես կմտած են։ Բայց այսօր science-ի մեջ այսպես գիտնականներ for test-ի կնությունները դրած են նույնիսկ փույսերու հետ։ Որոշ սենսորներ դրած են փույսերու վրա, դեսած են որ փույսը նույնիսկ գիտակցություն ունի։ Դեև աչք չունի ինձ քեզի վես, գովում վես, խոզին վես, բայց գիտակցություն ունի։ Երբ որ գմոդենան թանագովը այդ նպատակով որ պիտի գդրեն, հատուկ գործիքներ դրված էին համբյուտերների վրա, շատ պապկանը, որոնք կնկատեին տարբերությունը չիղերուն, եթե ուզես, կամ գիտակցության այս փույսին, որ հանգարց կփոխվի, իրար գանցնի, ինչպես գովը կամ ոչխարը գլա, կամ մարդը գլա, երբ որ մեկը թանագով մոդենա իրեն։ Հիմա անտարբես անոնք որոնք պուսակերն այսպիսի բաներ չեն ուզեր լսել, չեն ուզեր նայիր նույնիսկ, ինչու, որովհետև ինչ պիտեմ աս մարդը, հիմա իջանք, գովեն իջանք, ոչխարի ոչխարը, ասինք չէ, ոչխարն աչելա ծուկ կուտենք, անցեր գամ, որ պեսկատերին այսինք միան ծուկ կուտեն, ծկներեն կուտեն, միսի գողմ է, ուրիշներ գան չէ, չէ, ադալ հանենք, հավնալ անենք, մի միան պույս, պույսն ան, եթե գիտակցություն ունի, ինչպես որ կպաստվի այսօր, ուրեմն ինչ մնաց, ուրեմն աստեղը մենք մեզի սահմանում տրածենք, որ եթե այս կանով ես ընդունիմ, այն ինչ որ ես կճաշակեմ, սակայն պետք է նաև նշենք այստեղ, որ որպես վանական, որոշ ես սահմանումներու ենթարկված եմ, այսինքն, եթե իմանամ, ո՞ է մեկ ձև, դեղ մհրավիրվիմ, կամ մեկ ինձ ճաշ բերե, եվ իմանամ, որ, կամ նույնիսկ հարցնեմ, որ ասկի էյակը, որ հիմա գուտեմ ասենք թե պատ է, գով է, խոզ է, ծուգ է, ինչ է, թրջուն է, եթե ինձ համար մեր ծուցած են այս, չեմ կարողանում տպնալ, նույնիսկ եթե սովամահ կմերնիմ, անգարելի է, ասի մեկ, որը երբեք պետ չէ բադահի, որ այդ ինչ որ եյակ, որ մորդված է, մերցված է, օրինակ աշակերտներ ունեցած եմ, երբ որ ուսուցիչ էի դպրոցի մեջ, որ մինչև վերջերս ինձ ջաշի կգան չէին կամ բան, եւ ինձ հիմա ցուկնորսություն շատ կսիրեն անել, եւ մեծ-մեծ ցուկ գործան, մի քանի անգամ ինձ գանչեցին, եւ ես ասի հագով կամ վաչե, ասսուգը ինձ համար որսացիր, սե ոչ, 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 իմանում ենք արդեն, դու չես ուզում, վստահ, այո, սանարանեն պիտի հանենք, շատ գերտաս, ասի մեկ, երկրորդը, երբեք պետք չէ լսած լինեմ, եթե գանցնիմ դեղեմը, այդ ասենք թե նույնիսկ չիմանամ, եթե որ այդ էյակը ինձ համար կմերտնի, նույնիսկ եթե ցայնը լսած լինեմ, իր գանչը վերջին, թանագիտական բան, չեմ կարողանում ուտել, նույնիսկ եթե ինձ ասեն վստահեցնեմ, որ ինձ համար չեմ մորթեցած, չի պավեր, չեմ կարողանում ուտել, նույնպես եթե տեսնեմ արյունը կենդանին, որ գոհոսի, չեմ կարողանում տպնել, յա մանավանդ այսպես քերակույնը սրանց, ես մորթելը կենդանին կամ սպանելը, դա բոլորովին անգարելի է, ուրեմն երբ որ բիկուն չտեսնե, ոե մեկ ձևի ջաշ, պույս եւ այլն եւ այլն, եւ գենթանիներով շրջապատված լինես, չես կարողանում քարը վերցնես եւ միադին խփես, ասենք թե եւ ուտես, անգարելի, ավելի լավ է մերնիս, անոթութենես, սովեն, քան թե ուրիշ էյակ մսպանես, հիմա ինձ ցույց տուր, քանի փուսագերներ գտնան այդպես ապրիլ, քանի վիգաններ այդպես գտնան ապրիլ, ուրեմն այս վիգանի ապրելու, այսպես փուսագեր ապրիլը ինքնին քեղեցիկ բան է, ես ի վերջո 10 տարի այդպես ապրած եմ, երբ որ ժամանակին այսպես cool չէր փուսագեր լինելը, 90-ական թվականներում մարդիկ չէին իմանում, ես 10 տարի այդպես բաբանողականորեն ապրեցա, հետևեցա,
Շուրջին ներսն դանի քսկուդեն եւ հայերան ընդանի կ հայրս միշտ կբնտեր որ դրաս մենք հայ ենք պետք է միշտ ունենք ասեի ոչ ես չեմ ուտում դասը դարի սակայն ի՞նչն է կարևորը ավելի կարևոր քան թե բուսագեր կամ մսագեր լինելու քիչ առաջ դամադինան որ ալսավ սիլայ գուկա այսօր հիտլերը բուսագեր էր հիտլերը Ինչ կսես ա բուսագերության մասին։ Չեմ ասում որ բուսագերները Հիտլեր են, ադել ասեմ։ Սակայն անցի մեջը ինչ կդառնա մտքի մեջը։ Անցերու հետ խոսած եմ որ բուսագեր են եւ այլն եւ սրա մասին կխոսին գենտանիներ ազատ արձակել գենտանիներուն պետք չէ վնասել, շատ լավ, շատ լավ, բայց երբ որ մարդ առարածի կա գուզեն ապտակել, ձեզել, մերցնել։ Մերցնել։ Ինչ է որբեսի փաստին իրենց ճիշտ լինելը։ Ուր մնաց այս բուսագերության ոգին։ Ինչ են սրանք պաշտպանում։ So, ուրեմն պետք է զգուշ լինել։ Ամենը առաջ պետք է մենք մեզ նայենք եւ մեր մոտեցումներուն նայենք եւ ինչու համար։ Քիչ առաջ կսեի անցել կճանչնամ դարիները ևեր, որ ավասի 40 տարից ավելի, որ մարդիկ բուսագեր են։ Եվ գասեն չէ, երբեք ես երբեք քննադատում չեմ սիրում քննադատել բան։ Բայց քիչ մի խոսելու լինես, մեմ նա գտեսնես որ մեջն ասես զայրույթ մգա քեզի, որ նստած ես իր մեքիչ մանտի եւ գուդես ասենք թե կեբաբ։ Միսի գդոր մգուդես։ Եվ քեզ գուզեն զրբարդել, քեզ գուզեն քննադատել եւ քեզ գուզեն փաստել որպես սխալական։ Զայրույթ կա մեջերնին, ադելություն կա մեջերնին, մետա չկա։ Ուրեմն մեկը որ փուսագեր եղավ, չի նշանակել որ իրոք հոգևոր անձ է, այդ եմ ուզում ասել։ Փուսագեր ես կամ փուսագեր չես, սրա հետ կապ չունի։ Դալայ լաման այսօր մի սկուտ է, հույսը ավելի։ Չի նշանակել մարդը որ քեշ մեկն է, վատ մեկն է։ Ուդանալ մի սկուտ էր։ Բայց չերթար չեր խփել գենթայիներին։ Ինչ որ ժամցնեին, այդ կվերցներ։ Ինը բաստ դվողին, հրամցնողին, որովհետև, ադալ ասեմ, երբ որ անձը, աշխարհի անձը, դանդերը, երբ որ ճաշկը մատակարարի, նաև արիտը գուդա, որպեսի վանագանը իրեն դամայի զրույց տա, ուղություն տա, այս հարաբերությունը այսպես չափազանցորեն անհրաժեշտ էր Բուդդայի համար, որպեսի բուդդայականությունը եւ մշակույթը համերաշխորեն գնային, օգտվեր, նպաստեր եւ չի լիներ որպես ցեց, ցեց, որ մի միան գքաղեր, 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 այսօր գտեսնես սա եգեգեցական աշխարհներում մեջը լա մեր ասենք ավանդական եգեգեցիները լա կաթողիկե ասենք թե լադին եգեգեցիները կամ հինդուիզմի մեջ կամ ուրիշ դավանանքներում մեջ եւ նաեւ ասեմ բուդդայականության մեջ այսօր որոշ երկիրներում ուր եղած են բարձրավես հաստատություններ որ ժողովրդից կքաղեն միմիայն նվիրատվություններ եւ այլն եւ այլն այդ ոգին գորած է։ Բարեպախտը բար ոչ ամենուրեք։ Լա քրիստոնեության մեջ, լա բուդդայականության մեջ, լա ուրիշի դավանանքներ մեջ գան բարեպախտը բար դեղեր, անցեր, որ դակավին գաբրին այդ կոչումը իրենց։ Ուրգերթան տասով անցը նվիրե ճաշը եւ գուդե, ուդելուց հետո իրենց կնձայե դամայի զրույց թարմանը։ Որպեսի բարեփոխի աստիմացին, որտեւ աշխարհիկ անցի մեջ եղողը արիտը չունի ուսումնասիրում մարդը դիտել է արդու գանող ժամը 3-ին 4-ին դիտել է արդը դիտ հերգե կեսուրը ժամը 4-ին դիտի կա հոգնած արիտ չունի մարդ երթալու լեզու սորվելու փալի սորվելու սուտտաներ գարտալու սակայն ադալսեն որ բուդդան երբեք չեր ուզել որ վանագանը վանկի մեջ մնա միմիանատ երամսիա շրջանի մեջ արդոնած էր անցրևի մանսունի բարակային Հնդկաստանի մեջ մնացիա ամեն օր պետք է վանագանը երթար քյուղը քաղաքը մարդուց դուները այցելել դրան աչև որբեսի դամմա փաշխե այդ ցևով այդ շփումը
ուղագի քաղաքագրություն մեջ տեղ գբերե, մարդոց առաքինությունը մեջ տեղ գբերե, ոչ թե գնստի որպես իրենց տղյակի մեջ, վանքի մեջ հարստություն գտիզեն, երկուրի մադս ցերկը սամպուրե եւ այլն, այդպիսի բան չկա, պետք է անպայման շաղված լա, գաբ ունենա վանականը, բուդդայականությունը ասենք, եւ ազգը, ժողովուրդը. Ես դուր համար ինձ սրձիս ցավ կբաճարել, երբ որ անցեր մանավանդ Հայաստանի մեջ հանդիպեցա, որ գսեին, ուզում ենք տեսնել մեկը, որ հոգևոր, հոգեգան աշխարհի դերյակ, որ գնա կար մեզ այցելել այս դժվար օրերում, մեկը չունենք, ցավալի է սա, ուրեմն հադուկ բուդդայական վանականներուն բաշտոնն է նաև, ոչ թե միայն արժողություններով, ասենք թե մեկը մեռած է եւ այլն երթաս, ասենք թե դունորդն է կիպես պամմա, ոչ, գա ադալ գա, ասեմ, բայց ոյ մեկ ադեն անցը գրնակալ եւ ասել, բան թե կարող ես ինձ մի քանի խոսք ասել, որովհետեւ շատ դեպրեսիայի մեջ եմ, անցկության մեջ կորած եմ, ցավ ունեմ, հոգիգան, զգացական, գնաս ինձ օգնել, ինչ կսե Բուդդան այս ուղությամբ, Բուդդան եթե հոս լիներ ինչ կասեր, այդ շփումը անհրաժեշտ է, սա եմ ասում, ուրեմն ոյ մեկ ձևով Բուդդան չեր ուզեր գասեցնել այդ շփումը կամ ֆիլտր տնել դրա վրա, այդպես ով ուզեմ փորձել պատասխանել, քիչ մի երկար ժամանակ արի, բայց անհրաժեշտ է կարծեմ այս կետերը վերայցելել, չեմ անում ժամը ինչ է, ուրիշ հարցեր կա՞ն, եթե չգա, գնանք երախտիկի պաշկումը ներիմը, ակասատա չպումատա դեվանագա մահիտիկա, Punyantam anumoditva chiram rakkhantu loka sasanam Akasattha cha bhumattha deva naga mahiddika Punyantam anumoditva chiram rakkhantu desanam Akasattha cha bhumattha deva naga mahiddika Punyantam anumoditva chiram rakkhantu mam paranti Sadhu, sadhu, sadhu. Լավ լինեք, հանգիստ աբահով լինեք, անվտանգ լինեք, դուք եւ ձեր սիրելիները Հայաստանում, ու ամեն ուրեք, մի վհադիկ, մի վրդովիկ, ձեր մտային անդորությունը ամենին անհրաժեշտն է, չգործնենք, չգործնցնենք սա, ծեր ժպիտներ անբավարար։